Ողջույն մեն բոլորիդ, կարծես թե մտնում ենք վերջնական փուլ, ամեն ընդեպս այդպես է ասում Բագդադ Սրբազանը։ Հետաքրքիր է, ես ամեն ինչ կանեի, որ այս բառերը չլսեի Բագդադ Սրբազանից, ազնիվ խոսք, որովհետև եթե հանկարծ չեղ ասա վերջնական փուլ, Բագդադ Սրբազանը դառնում է հերթական քաղաքական գործիչը, որը ասում է ինչա լինելու ու շատ հնարավոր է ու մեծ է հավանականությունը, որ չի լինի, այն ինչ որ ասում է, ինչ է նշանակում վերջնական փուլ, որտեղից այդքան վստահություն, որ սա վերջնական փուլ է, ինչն է հաշվարկը, ովքեր են այդ երաշխիքները տվել, պարոն Գրեգ, Բագդադ Սրբազան, հա, ինձ համար որ լսեցի վերջնական փուլ, դուք մտնում եք, ոնց, ինչով, ով է երաշխիք տվողը, գիտեք, քանի դուք, ինչ եմ ասում, ամեն ինչ կտայ ոսա չէ լսեի, որովհետև ես ուզում եմ, որ շարժում ինչու մի բան փոխի, բայց երբ որ դու արդեն կոնկրետ բան ես անում ու չես անելու դա ասելուց հետո, դու ուղղակի արձակում ես քո թշնամիների լեզուները ու դրանք քիչ չեն, այո, հնարավորություն ես տալի ավելի հիմնավոր, չակերտավոր եմ ասում հիմնավոր, բայց այդ հիմնները իմքերը տալիս եք դուք, վատաբանեն և ծաղրեն այն շարժումը, որ դուք գեներացրել եք, ամեն դեպքում, տեսնենք, վերջնական փուլ, ուրեմն վերջնական փուլ, լսենք ինչ է ասում Բագդադ Սրբազանը. Դե ինչ, սկսում ենք մեր շարժման վերջնական փուլը, մեր գործողությունները մտածված են ընթացքը համբերությամբ, միասնական ջանքերով, ձեր իսկ մասնակցությամբ, ապավինած Աստծուն, մենք արել ենք այն, ինչ դեռ երեք անհնար էր թվում, ժամանակն է վճռական գործողությունների, պատրաստ ես լինել համար և գնալ մինչև հաղթանակ, հունիսի 9-ին, ժամը 18:30-ին, Հանրապետության հրապարակում, կասեմ ինչ ենք անելու, մեր կյանքի սրբագրման նոր էջը պիտի բացվի, այլ ընտրանք պարզապես չունենք։ Լավ, հունիսին արդեն այսօր 18:30-ին, այն որ այլ ընտրանք այլևս չունենք, ես համաձայն եմ, բայց որ պետի գանք ու լսենք դուք ինչ եք ասելու և պետք անենք ու ամեն ինչ փոխվելու է, այ ես թույլ տվեք ասել, որ իմ քաղաքական կենսապորձը, որը չեմ ասում 100% իդեալական, բայց ամեն դեպքում դա քաղաքական կենսապորձը, թույլ է տալիս ինձ ենթադրել, որ 99%-ով սա վերջնական փուլը չի, չի լինելու են, ինչ-որ գալու են մարդիկ, բայց թող ես սխալվեմ, ես անենց եմ ուզում, ես սխալվեմ, ես սա չեմ ասում, որ մարդիկ չգան, հիմա երևի սպասում են, ես ինչ կոչ պետք անեմ, ես կգնամ, թե չեմ գնա, կամ ասեմ մարդիկ գնան, թե չգնան, ես ինչպես նկատել եք, մինչև հիմա ոչ մի կոչ երբևէ չեմ անում, ես ասում ամեն մեկ իրա որոշելու, ինքը պետք է որոշի, որ այդ սեփական որոշում կայացնելը դառնա կյանքի պրակտիկա, հիմա բայց որ չստացի, որ ես պատասխանատվությունից խուսափում եմ և ես կարծիք չունեմ, ես կասեմ ուղղակի իմ համար, եթե ես լինեի Երևանում, ես կգնայի, ուղղակի որ տեսնեի Բագդադ Սրբազանը ինչ առաջարկում և ինչ է լինելու այդ վերջի փուլ ասվածը, նորից եմ ասում, ես ամեն ինչ կտայի, որ ես խոսքեր ես չլինել, որովհետև կարելի է շարժում գեներացնել, տակ պահել, ինչ-որ չգիտեմ, ինչ-որ մի հարմար պահի առաջ սպասել համար, բայց ես չեմ տեսնում, որ ես են հարմար պահանա, հենց է ճիշտ պահանա, որ ենքանա բարակել թելը, որ հերիքա միաց սեղմել ու դա պոկվելու է, չէ, այդ թելը այդքան բարակած չի իմ կարծիքով, սա շատ սուբյեկտիվ գնահատականը, և վերջնական փուլի ես տարբերակներ չեմ տեսնում, եթե իհարկե ինչ-որ մեծ երաշխավորներ չկան ես ամենչի դիկունքում կանգնած, ես դեմ չեմ, որ լինեն, որ ասեն բավականա, Նիկոլին տուն ուղարկելու ժամանակնա, բայց քաղաքական առումով աշխարհային կենտրոնների հարաբերությունների հայտարարությունների առումով ես դա չեմ տեսնում, ո՞նց եմ ասում, կուզեի, ես սխալվեի, այսօր միատ ուրիշ հետաքրքիր բան կարդացի, մի մենք էր Վիգեն Ավետիսի
Եմ որ ինձ վաղուց ընկեր չի, ինձ հրասել անկերներից, բայց ամեն դեպքում իմ աղի մի ընկեր Վիգեն Ավետիսի գրառումն էր, ինձ ուրախացրեց ահագին ճակերտավոր, բայց իրեն միջև իրեն հասնելը, ես ուզում եմ, որ դուք ռեալ պատկերացնեք ինչ է կատարվում մեզ հետ, հենց հիմա, դրա մասին կանխատեսել է դեր Կոնֆուցիոսը, երևի կմտածեք ես ինչ է մեզ քան հաճախ հիշում Կոնֆուցիոսին, բայց դե հիմա, որ խելոքա խելոքա էլի, տեսեք ինչ ասում, պետությունները ներսից են նեխում, իսկ արտաքին թշնամիները պարզապես գործնավարտին են հասցնում, սա ասելա մեծն Կոնֆուցիոսը, գիտեք, հայերն էլ են ունեցել Կոնֆուցիոս, անունը Գարեգին Նժդե, Գարեգին Տեր-Ադությունյան, երբ որ ես Կոնֆուցիոս ուսումնասիրելուց հետո սկսեցի կարդալ Գարեգին Նժդե, դա մոտավորապես 6-7 տարի առաջ էր, ասացի Տեր Աստված, մենք ունեցել ենք հայկական Կոնֆուցիոս, որտեղ է ապրելու, պայքարելու, գոյատևելու բոլոր բանաձևերը, ընդ որում բոլոր ոլորտների վերաբերյալ, բայց մենք չենք հետևում, փոխարենը չգիտեմ ինչով ենք զբաղված, լավ, որտեղից գիտեն, որ ներսից են նեխում պետությունները, իսկ արտաքին թշնամիները պարզապես գործնավարտին են հասցնում, որովհետև երբ որ պետությունները ներսից դիմադրողական ուժ ունեն, ոչ մի թշնամի դրսից չի կարողանում հաղթի, ինչ կատարվեց մեր պետության հետ, մեր պետության հետ, որպիսի կարողանա թշնամին հանգիստ իրագործը սկսի, տեսեք ասում եմ սկսի 20 թվականին, ոչ թե ավարտին հասցնի, սկսի, իրան պետք էր Փաշինյան Նիկոլական կառավարություն, որը 2 տարվա մեջ կքանդեր պաշտպանական գծերը, կթուլացներ բանակը, փոխանակ բանակի կազմը ավելացներ, կավելացներ դակե կրճատեր, կավելացներ ՊՆ-ի աշխատակազմը, քարտուղարների քանակը, հա, կվերացներ ռադիոէլեկտրոնային պայքարի բոլոր միջոցները, կվերացներ ուղղակի, հա, որպեսզի այդ բեսպիլոտնիկները հանգիստ աշխատեին, որպեսզի 5000 երեխա սպանելը մեծ խնդիր չլիներ թշնամու համար, եւ այդպիսով սկսեցին իրանք, եւ ինչպես տեսնում եք ամբողջ ընթացքը, պետությունը գնալով մեր ներսից նեխում է, որովհետև ինչ անգել պետության մեջ, ասում են, եթե նույնիսկ մի տակար բանի մեջ, մեղրի մեջ, թե կուզ մի գունդ կեղտ անգնում, ամբողջ տակարը կեղտոտվում է, էլ չեմ ասում, եթե այդ կեղտը վերևից անգնում, կաշում ավերքև, ոնց որ վերևից կառավարության մեջ դրվեց այդ կեղտը, եւ այդ կեղտը սկսեց ինքնավերարտադրվել բոլոր շերտերի վրա, դա ման ամբողջ պետությունը հիմա ներսից ուղակի պտած պուչ, ոչ կենսունակ, մերնող օրգանիզմը, եվ այստեղ դրսի թշնամու բան չի մնում անելու, կան էլի ներսի պտածի օժանդակությամբ գործը ավարտին հասնելու, որովհետև 4 գյուղ ոնց գրավեց ինքը, Արցախը ոնց գրավեց, առանց մի կրակոցի, ուղակի բանալիները տալով այսինց, դե ասնենք հիմա, տեսնենք ինչ ասում Վիգեն Ավետիսը, եվ ինչով ադա կարևոր, քանդակագործ Վիգեն Ավետիս, իմ շատ լավ բարեկամ, մենք իրաճանաչում ենք դեր անիշելի ժամանակներից, Փաշինյանի համար հեշտ կլիներ Սերժ Սարգսյանի նման փող աշխատեր, կազինոյում խաղալ, բայց պետականություն է կառուցում, պաստոր է, ինչու եմ սա կարևորում, ես սա չէր անդառնա, եթե կարևոր չհամարեի, ուրեմն տեսեք, ով է Վիգեն Ավետիսը, Վիգեն Ավետիսը տաղանդավոր քանդակագործ, մտածող մարդ, ես ուղղակի ուզում եմ ասեմ, ցույց տամ ձեզ ինչ արել միջև պատերազմը նա Հայաստանի համար, նախ այս քանդակը տեսնում եք, մեկ նոր ենք ծանոթացել, որ ինքը աշխատում էր այս քանդակի վրա, դա 2012-13 թվականներն էր երևի, սա ցեղասպանության մասին պատմող քանդակա, մայրը իր թևերի տակ, փեշերի տակ թաքցնում ցեղասպանությունից փրկելու համար իր զավակներին, ընդ որում եթե դուք նայեք, ուսերը տարօրինակ մեծ են, չէ, շատ կլոր, մեծ, սա պատահական չի, ընդ որում մեկը բարձր, մեկը ցածր, սրանք սիսն ու մասիսն են,
սրանք սիստում ասիսն են։ Մենք սրա մասին շատ են քննարկել, հենց Վիգենը ավետիսի այդ, ասիքան սա իմ հորինածը չի, սա իմ դիտարկումը չի, սա իրոք քանդակագործի մտահղացումն է։ Տեսեք, եւ ցեղասպանություն փաստ եւ սիսում ասիս։ Հիմա տեսեք ինչ ասում Վիգեն ավետիսը, որ Փաշինյան Նիկոլը այս ամեն ինչով պետականությունն է կառուցում։ Ինձ ուղղակի ինչն է հետաքրքիր էս ամեն ինչ, որ Փաշինյան Նիկոլը մեկն է, որ ուրանում է եւ ցեղասպանություն, եւ սիսում ասիս։ Ասում եմ, մի նայեք, ձեր արագածը բանն է, ձեր սարակը բանն է, արագածն է։ Ես ուզում եմ ասեմ, Վիգեն Ավետիս, այն ժամանակ էի դու սխալվում, թե հիմա։ Որովհետեւ դու համ ցեղասպանությունն ես փաստում, համ սիսում ասիսը։ Քո սիրած Փաշինյան Նիկոլը, որ ասում ես պետականությունը կառուցում, քեզ ասում է համ մոռացի ուրացի ցեղասպանությունդ, եւ ասում է դու ես մեղավոր, որ քեզ ցեղասպանել են, հա, եւ սիսում ասիսը քոնը չի։ Հիմա եթե դու համաձայն ես Փաշինյան Նիկոլի հետ, ուզում հասկանամ, դու այն ժամանակ էիր ստում, թե հիմա, կամ այն ժամանակ դու լավ չէիր հասկանում ինչ որ մի բան, թե հիմա։ Անդվորում ասեմ, ես քանդակը ինչքանով գիտեմ շատ մեծ ցուցահանդեսներով անցել եւ քաղաքներում է ցուցադրվել։ Ես հիմա կարող եմ անուններն ասեմ սխալվեմ, բայց շատ տպավորիչ ցանկ ունի այս ցուցահանդեսների ցանկը եւ քաղաքները, որոնք որտեղ այս արսանը ցուցադրվելա։ Շատ։ Հիմա ես հարց եմ տալիս Վիգեն Ավետիս։ Ոչինչ, ես ներում եմ, որ իմ ընկերությունից ինձ հանել ես, ինչպես Խզմալյան Տիգրանը, ինչպես ասենք մնացածները, հա, իմ ժամանակի ընկերները։ Ինչպես ես նորերը, որ նոր են հանել, նոր են բացահայտում, բայց ինձ հետաքրքիր է մի բան, տղեք, դուք այն ժամանակ եք անազնիվ, թե հիմա։ Դուք չեք կարող, չէ՞, դուք ասեք երկուսն էլ ճիշտ լինի, համ Մասիսնա ձերը, համ ցեղասպանությունը եղել է, համ Նիկոլնա ճիշտ։ Ինչու մի բան չի ստացվում։ Իվերջո, այս ցուցադրելով հիմա դու Նիկոլի պետականաշեն ծրագրերը հարամ ես անում։ Փաշին Վիգեն Ավետիս, կարող է դադարել այս քանդակը ցույց տալ աշխարհում մեկ։ Չէ՞ որ սա ցեղասպանության սիմվոլն է, մի Մասիսնել սենց ուսերի տեսքով նկատել ես։ Ինչա, դադարել ասա ցուցադրվելը, որ մարդիկ չիմանան, որ ցեղասպանությունը եղել։ Ինչ պահանջատիություն, ինչ ցեղասպանություն, սիսում ասի չկա, հլը գերբի վրա էս է, դա պետք է հանենք։ Իսկ դու ոչ ավել ոչ պակաս դրել ես ցեղասպանողի քանդակի վրա։ Այս հարցին դու կարաս պատասխանես, ու պարտադի չի դա ինձ պատասխանես, այսպես հռետորական հարց եմ տալի։ Էլ ինչ արել Վիգեն Ավետիսը։ Ես հիշում եմ, միջա պատերազմը։ Հավաքում էր աշխարհով մեկ բոլոր լավ քանդակագործներին։ Եվ Շուշիում քանդակագործության միջազգային սիմպոզիումներ էր անցկացնում։ Քանդակագործության միջազգային սիմպոզիումներ։ Գալիս էին, համ master class-ներ էին անցկացնում, համ արցաններ էին սարքում այդ ընթացքում եւ թողում էին Շուշիին։ Ես այս ամեն ինչը իրականում տեսել եմ կենթանի հենց Շուշիում։ Մի ամբողջ պուրակ սարքեցին քանդակագործներով։ Հա, մի քանի տարվա մեջ, սա մի տարվա մեջ չի եղել։ Վիգեն Ավետիս, եթե Շուշին Հայաստան չի, դու ինչ գործ ունեիր այնտեղ։ Ուզում եմ հասկանամ, դե ժամանակ էի ստում, թե հիմա, որովհետև Շուշին խանգարում է պետականությանը, այն որ ուզում է Նիկոլա Սարգսյան, ընդհանրապես Արցախն է բանը խանգարում։ Դու ո՞ր գնում ես Արցախ, դու գնում ես Թշնամու երկիր, դու ո՞ր մարդկանց հրավիրում ես սիմպոզիում անելու, դու հրավիրում ես քո կողմից օկուպացված ուրիշի տարածք, որը դա այդ ամբողջ քարտազ քանդակներն էլ թողեիք Թշնամուն գայիք, հա, ինչու մի բան չի բռնում Վիգեն Ավետիս, դու այն ժամանակ էիր ստում կամ չէիր հասկանում ինչ ու մի բան, թե հիմա, որտեվ էս չի բռնում իրար, էս ամեն ինչ որ դու արել ես ինչ Շուշին, եւ ոչ միայն դու, այն մարդիկ, ով էս ամբողջ ընթացքում արել են եւ հիմա էլ անում են Արցախի համար, հա, միտքը պահելու, հիմա նույնիսկ Արցախ բառը չի հնչում հերոստատեսությամբ, աչքելվածա նույնիսկ Արցախ բառը անջել։ Դա մի տարի առաջ դարավ Ղարաբաղ, հիմա ընդհանրապես վերացել է։ Հիմա կոմանդել է վերացել Վիգեն Ավետիս, որովհետև դա խանգարում է Նիկոլ Փաշինյանի պատկերացած պետականությունը, եւ այդ պետականությունը, պետականաստեղծ Նիկոլ Փաշինյանը պետքա սպաներ ամբողջը, քո սարկածը, նաեւ որպեսի պետականություն ստեղծեր, 5000 երեխա պետք է թաղեր ինքը,
որպեսի պետականություն ստեղծել, այսինքն Արցախն էր խանգարում այն 4 գյուղերով, առայժմ 4 գյուղերով դա ցանկը շարունակվելու է հələ։ Այսինքն այս ամբողջը խանգարում էր, որ Նիկոլ Փաշինյանը պետականություն ստեղծեր, հա։ Այս հարցը դա դու պետք է պատասխանտաս։ Սա ոչ թե ինձ, ինքդ քեզ։ Ինքդ քեզ պետք է պատասխանտաս։ Դու ինչ գործ ունես այդ դեպքում Թշնամու երկրում։ Ինչ գործ ունի այդ սիմվոլները։ Հենա քարագայգատ բանը, արագածը, արագածը քանդակեի, ասենք, այս կնոջ ուսերի վրա, հետաքրքիր կարող է լինել այս չեշը։ Այս կնոջ ուսերի վրա դա քարագայգատ արագածը անվանեի, էլի։ Եթե դենց համաձայն ես Նիկոլ Փաշինյանի հետ, ինչ ես մասիս արել։ Որտեղ է լոգիկան։ Սոսկալիա։ Սոսկալիա ոդոտ Վիգենավետիսը միայնակը չի, որ սենց մի անգամից գլխի վրա շուղ եկավ։ Ու այդ հարցի պատասխանը չկա։ Նույն ձև պարոն Խզմալյանն էր համարում Նիկոլ Փաշինյանի Պուտինի ճորտ, հավասար Ռոբերտ Քոչյանին ու Սերժ Սարգսյանին, որ բոլորը նույն Պուտինի ճորտերն են։ Ընդամենը 1-2 տարի առաջ։ Միչև որ եվրոպական կուսակցության կոստյումը կհակցնեին Տիգրան Խզմալյանին եւ կտանեին կնստացնեին Փաշինյան Նիկոլի դեմը։ Որ այսօր էլ Վիգեն Ավետիսի այս բանը, այս ցնցող մեկնաբանությունը, որ Փաշինյանը փող չի աշխատում ու չի կրվում կազինոյում, նա պետականություն է ստեղծում, լուրջ։ Այս համակարգային կոռուպցիան, ընդ որում համակարգային կոռուպցիան, որ Սերժ Սարգսյանի կառավարությունը նույնիսկ դրա մեջ չի մեղադրվել, իսկ Նիկոլ Փաշինյանը արդեն դրա մեջ մեղադրվում է։ Այսինքն եթե այդ համակարգային կոռուպցիան կազինոյում չեն կրվում, ուրեմն ոչինչ, հա։ Թե հիմա Վիգեն Ավետիսես դեմքով պիտի ասես Հայաստանում կոռուպցիա էլ չկա։ Բանակներ զինվում է, բանակում են մարդիկ չեն վարվում, չեն սպանվում, հա։ 6 տարվա մեջ բանակ եք ստեղծել, կառավարություն համակարգա փոխվե, հա։ Այդ էլ պիտի ասես։ Այս պետականություն, այսքան պետականություն սարքելու համար Վիգեն Ավետիս պետք է քո ստեղծած այս ամբողջ քանդակների ուրակը նվիրել Թշնամուն, ամբողջ Արցախը, գյուղերը, սպանել բանակը զինվորին, հա։ Այսինքն միջև այդ ամենի չլներ պետականություն չես ստեղծելու, դա է պետականություն ստեղծելու ճանապարհը, եւ դու դա ողջունում ես այս դեմքով։ Այսօր մի ավելի կատարյալ բան տեսա։ Այսպես ուզում եմ ցույց տալ կարդակ։ Մեզ զգուշացնում է, որ իրամոտ այսօր գինի է թափվել։ Տեսեք ինչ ողբերգություն է եղել։ Տեսեք, որ վաղը արյուն չթափվի։ Ուշադիր եղեք, սանձակի չգնաք։ Այսօր ագրե։ Վաղը այդ ասկեն ամսի 8-ին ագրել, ամսի 9-ից առաջ։ Հա։ Աստված պահապան մեր պետությանը։ Ու հետա քրքիներ էլի տակի ինչ էր գրած։ Տակը Վիգեն Ավետիսին հանել էին ուղակի Երևան, Երևան Սևան Մայրուղի, ասեմ, որ մարդիկ adekvat են ամեն դեպքում։ Ես կարդացի, հա, եւ ես եւ միտեղ սառեցի։ Անի Չակմայանը, Չակմակյանը գրել էր, եթե պետք է տականքին արյունով հեռացնել, ապա պետք է, ուրիշ երկ չկա, հայրենիք ենք կորցնում, որին Վիգեն Ավետիսը պատասխանում է. Տականքները Հայաստանի կառավարության հակառակորդներն են։ Այստեղ ես ուղղակի սառեցի եւ խոսելու ունակությունս կորավ մի երկար ժամանակ։ Ասում եմ, հայ կինն արյուն է ուզում, դուք ձեր գրածը կարդացել եք։ Ոչ, Վիգեն Ավետիս, հայ կինը չի ուզում արյուն, հայ կինը ուզում է այդ արյունը դադարեցնի, որովհետեւ այդ արյունը ուզում է հենց ինքը Փաշինյան Նիկոլը։ Երևի դու չես նկատել, հա, Վիգեն Ավետիս, Փաշինյան Նիկոլի եկած առաջին օրվանից այդ արյունը արդեն հազարավոր երեխայի կյանքը տալել Հայաստանում, չես նկատել։ Դա մասին ասում են, ասում է, այդ արյունը Պուտինն է տալել, լուրջ։ Սա ոնց կարելի է բնորոշել, այդ արյունը Պուտինն է տալել։ Պուտինն է սաղանում, Պուտինն է սաղանում Նիկոլ Կապչունի։ Այսինքն ինքը ճիշտ է գլխավոր պատասխանատունը, բայց մեղավոր չի։ Ու սա Վիգեն Ավետիս տեսակի համար սա նորմալ է։
Դե ի՞նչ։ Դե ի՞նչ, թե կարելի է ուղղակի վերջակետ դնել եւ ասել, գիտեք, Նատալիա Չերնիգովսկայան շատ լավ խոսք ունի։ Ասում է, ի՞նչ է նշանակում խելոք, խելացի, հա՞։ Ասենք Նոբելյան մրցանակակիր մաթեմատիկոսը արդյոք կարող խելացի լինի։ Պարտադի չի ասում։ Նա ուղղակի լավ գիտի մաթեմատիկա։ Ընդհանրապես խելացիությունը, դա ես ուրիշ բան կասեմ, կոչի ադեկվատություն։ Ադեկվատությունը պատկերը տեսնելն է մեծ։ Պատճառը հետևանքային կապը հասկանալ։ Ի վերջո, ամենավերջում էլ պետք է գամ էս նորից բան։ Փաշինյան Նիկոլին այսօր աջակցել կամ չաջակցելը, դա այսօր չէ, վաղուց բադոյական կատեգորիա է։ Ուղղակի բադոյական։ Հա, մարդիկ, որ դրանից հեռու են, իրենց համար ամեն ինչ ընդունելի է, ամեն ինչ, ամեն պատասխան, ամեն գործողություն ընդունելի է։ Եթե դու, եթե ինքն ասելա, «Էս ճիշտ է», դու ոչինչ ձևով չես կարող ասած, գիտես ինչ, այդ ինչով է ճիշտ։ Եթե այս է ստանդարտների մեջ ինքը չի մտնում, հա, վերջ։ Ակ, տաղանդավոր քանդակագործ, այո։ Նվիրալ մարդ էր հայրենիքի համար, այո։ Այս գործը Շուշի համար ինքն ադել, ես չեմ ադել։ Ես Ամերիկայի միացյալ նահանգներում եմ, Վիգեն Ավետիսյանը, Վիգեն Ավետիսը իր ընկերների հետ քանդակագործ Շուշիում է ստեղծել քանդակների պուրակը, ու այսօր ասում է, որ դա այն դժբախտ անտեր քաղաքն է, որ պետք է տաշ թշնամուն, ու դա ինքը բան է, ուրիշի հողերում է գնացել այդ ամենի ճանում։ Սա ինքն է ասում, որովհետև դա ասում է Նիկոլ Փաշինյանը, ու ասում է, սա է պետականություն կառուցելու ճանապարհը։ Հասկանում եք։ Դե արի ու այս ամենի չի մեջ ադեկվատություն գտիր։ Ու վարդապետ, մի խենթացիր։ Ու ինքը միակը չի։ Ուստի հասկանում ես, որ բարդ է մեր վիճակը։ Բարդ է։ Մարդ չգիտի ում է ճանապարհ գնա, ում վրա հույս դնի, ինչ անի։ Գիտեք ինչ եմ զարմացած, որովհետև ես էլ հիշացնեմ Վիգեն Ավետիսին։ Վիգեն Ավետիս շատ ոգևորված էր Սասնացրերի ապստամբությամբ, ճիշտ է։ Ճիշտ է։ Ում համար էին ապստամբել եւ ինչի համար էին ապստամբել, հիշում ես, հիշացնեմ։ Արցախը հանձնելու դեմ։ Դու գիտեիր դա։ Մենք ձեր մասին մի անգամ չի որ խոսացել ենք։ Ոնց է Արցախը հանձնելու դեմ ապստամբած տղաներին աստվածացնող մարդը, համակրող մարդը, Արցախը հանձնած կապիտուլան Պորնիկի տղուն ասում ինքը պետականա մետա։ Ոնց, ինչի դիմաց։ Այ հիմա ես այդ հարցին պետք է գամ, ինչի դիմաց։ Որովհետև ես ցանկացած բան կարամացում եմ կարծիք, ինձ մեջ չի մենակ միայն մի բանի հետ համաձայն չեմ, սուտ խոսելու է։ Բերեք փաստեր առանց կերծելու, ես ամեն ինչ հետ համաձայն եմ, ես որպես գիտնական եմ ասում։ Ես մաթեմատիկ մարդ եմ, իմ կեսը մաթեմատիկ է, իմ կեսը երաժիշտ է։ Ինձ այդ կարելի ամեն ինչի մասին խոսել, ամեն ինչ կարամ ընդունեմ, բայց բանի մեջ, հանգամանք, արգումենտների մեջ, փաստերի մեջ պետք է կեղծիկ չլինի։ Ես համաձայն եմ ամեն ինչի հետ համաձայնվել։ Ինչ սկզբան եմ ասում։ Բայց առանց կեղծիքի։ Դե հիմա ինձ ասա, ոնց կարող է նույն մարդը Արցախ հանձնելու դեմ ապստամբների կողմից լինի, մյուս կողմից, կողմից լինի մարդուն ամբաղ ամբողջ Արցախը ոչ միայն հանձնեց, սպանելով հանձնեց։ Այստեղ հարց է ցակում։ Սա ոչ թե գաղափարական է, այլ ինչի դիմաց։ Այստեղ ավոս հասկանում ես, որ ամեն ինչ հնարավոր է, նայես թե ինչի դիմաց է դարվում։ Որտեղ մեր ընկեր Հակոբ Ճաղարյանը գրել է, ես իրան գիտեմ, ինքը փողով ծախվող տղա չի, ինքը ուղղակի չեմ ասի ինչա։ Լսի, կամ երկու տարբերակ կա, կամ այդ փողի թիվը դու չգիտես քանակը, կամ դա կարոսկի փողել չի, բայց կամ ուղղակից մարդ ադեկվատ չի ուղղակի։ Այսօր ես ամտածում վաղես, այսօր Արցախի համար արժեք այն համար կարելի է գնալ ապստամբել, այսօր արժեք այն մարդը, որ Արցախը սպանելով հանձնելա, ուրեմն նա ադեկվատ չի, ուրեմն ուղղակի իր տեղը ազատության մեջ չի։ Սա անմեղ տարբերակն եմ ասում, իսկ մյուս մասը, այն մյուս տարբերակը տեսեք թե ինչի դիմաց է ուղղակի։ Որտե՞ս պատահականությունները, ինչ չեմ հավատում։
Գիտեք, ամեն մի բռնապետ, ամեն մի հիմար կյանքում ունենում է իր բաները, հա, հետևողները, սա նայեք, գիտեք ով այսի, նայեք, սա նոր Հյուսիսային Կորեայի, այսանք էլ իր զոմբիներն են, իմա ինձ հարց եմ տալի, մի քանի մարդ, միլիոն մարդ իր համար լացումը, արդյոք սա չափանիշ է, որ իրան սիրում են, մեկը կարող է պնդի, որ էսի չափանիշ է, որ ինքը սիրված մարդ է, չէ, ուղղակի պետք է ասել մեն, վախից այն աստիճանը հիվանդացել հասարակությունը, որ ինքը չի հասկանում, ինքը վախից թրվռում է, վախից լացում է, ամեն ինչ անում է, հո բոլոր ինչ են կաշառը, չէ, այս մարդիկ իրանց չկորցնելու, իրանց ընտանիքը չկորցնելու, կյանքը չկորցնելու, իմջալոց վախից այնքան է մտել մեջը, որ կարող է սկսել նախ իրանց ազգին հավատալ. Սա նույն բանն է այսօր, ով որ կանգնում է Նիկոլ Փաշինյանի կողքը, կամ լավ բան ասում, կամ փողն է, կամ փողից բացի ուրիշ բանը, կամ ուղղակի ադեկվատ չի, ուրիշ բացատրություն, ես մեղմ եմ ասում, չեմ ասում անբարոյական, անբարոյականի զավակա, չէ, չէ, ես տես բանը հելը չեմ ասում, կամ ադեկվատ չի, կամ փողնա, կամ ձայնուման մի բան, այլ բացատրություն չկա, ոնց կարող է, մեկը մանկասպանին, սերիական մարդասպանին, երկիր հանձնողին, ինչ ասեմ քեզ, բարոյական բոլոր արժեքների զուրկ է, ոչ միայն ինքը, ոչ միայն ինքը, ինքը, իր երեխեքը, կինը, բոլորը, իր շրջապատում բոլորը, մեկը, որ ինչ ասել է, այնտեղ ասում են Վիգեն Ավետիս, առաջին օրվանից ինչ ասել, ամեն ինչը խաբել է, ոչինչ, չի պատասխանում, բայց ասում է, տականքը այս կառավարության ով դեմ է, ինքը տականքը, ասում ես մարդը չի էլ ընդունում, որ այս կառավարությունը կարելի է դեմ լինել, ասես եթե դեմ ես, դու տականք ես. Շնորհակալություն Վիգեն Ավետիս. Հասկանում ես, բայց այդ գնահատականը ոչ թե իմ նման մարդկանց է, որ այս կառավարության դեմը, այլ այդ գնահատականը քո գնահատականն է ուղղակի, դու գնահատական ես տալի քո մասին, ոչ թե տականքը դու ես, չէ, հետ իմաստով չէ, որ դա քո մտածելը աստիճանն է, որով դու կարող ես մտածել, հասկանում ես, ուղղակի պատմում ես, նկարագրում ես, այն ինչո դու կարաս տեսնես, այն ինչո դու կարաս պատկերացնես և ինչն է քո համար արժեքը, ասեմ քեզ նորից, 6-7 տարի առաջ, տղեք երբ են ապստամբել, 8 տարի առաջ, այլ 8 տարի առաջ, արժեքը Արցախը պահելու համար ապստամբելն էին, այսօր արժեքը Արցախը արյունով հանձնած մարդնա, այս ուրախ նոտայի վրա էլ ես փագեմ Վիգեն Ավետիսի թեման ու անցնենք մի ուրիշ կենթանու ասող, լսենք հումորով շարժում ինքն իրեն է ծաղրում, մեզ մնում է միայն զվարճանալ, մեզ մնում է միայն ուրախանալ և հումորներ անել, շարժում ինքն իրանով արդեն ինքն իրեն է ծաղրում, այդ մարդը ես այդ ինչ եմ դեղ գիտեք, ես ուղակի հետաքրքիր կենամ են, գիտեք, որ շարժումով առանձնապես ոգևորված չեմ և չեմ մեկնաբանում ընդհանրապես, բայց որ տեսնում եմ իչքան են խառնված այս ճիվաղները, այս անսեր, անհայրենիք, նոյց եմ ասում, ես որ ասում անսեր, ժուր, դեթի բան չի, պատահական բարդ չեմ ասում, անսեր, անհայրենիք, բոլորը, հետաքրքիր է, բոլորը նույնն են, անսեր, անհայրենիք, որ այդ սերը գիտեք ինչով է կարևոր, սերը որնա շարնա, որի շուրջ կարոչում է մարդը, այսքը մարդ պետի որոշակի սեր ունենա, կամ ես կամ են, դու գիտես կնոջից ինչ սպասես, ինչպես վերաբերվես տղամարդուց ինչ սպասես, եվ որ տղամարդը տղամարդ չի, ոչ էլ կնիկա, այսի անսեր վիճակն է, բացահայտ անսերներ կան, ընդունում ավելի հաջողված են և ավելի սկզբունքային, Հայաստանի պայմաններում չէ, դրանք այդ չկայացած իրանց երկվածության մեջ սերը խեղված, նոյց եմ ասում, դրսում Ամերիկայի Միասնական Նահանգներում կլնի, Ֆրանսիա, ցանկացած տեղ, որ այդ մարդիկ խնդիր չունեն, կարա և ինքը հոմոսեքսուալիստ լինի, կարա ինչ ուզի լինի, բայց ինքը խեղված չլինի, որովհետև ինքը բանա հստակություն ունի, ասում է հստակ ես ես եմ, սրանք հստակ դաժե հետ չեն, ես սերախեղված են, դրա համար ես խոսքի
մտածելակերպի արժեք այն համակարգի, նորից եմ գալիս, ես մարդկանց սեռական կողմնորոշումը ինձ չի հետաքրքրում բացարձակապես, արժեք այն համակարգի նկատմամբ հստակությունը, վերաբերմունքն ասեք կարևոր, որը ոչ նայում ես ընդհանուր այս ամեն ինչի մեջ, սրանց մոտ նույնը, ինձ թվում է հենց դեղից էլ գալիս է, ինչ եմ ես կենդանի ցույց տալի, եվ որ ծաղրում են շարժումը, մարդիկ քաղաքական բաներ են հիմնավորումներ են բերում, ես հասկանում եմ, չեն վստահում քաղաքական հիմնավորումներ են բերում, հասկանում եմ, բայց որ սրանք են խոսում, ուզում են հիմնավորում բերել, ես մտածում եմ, դուք այդքան վախեցած եք այս շարժումից, ու էսա ձեր քարոշչական բանը, որակը, մա լսենք ինչ ասում են, դուք լսեք ու հասկանաք, սրանք ինչից են նեղած։ Այդ մարդը շրջելով Երևանում ինքն իրեն է ծաղրում, ավելորդ ծաղրու ծանակի, նույնիսկ արդեն հիմա էլ կարիքեր չեմ զգում ինչ-որ հումոր անել նրա նկատմամբ, որտեվ նախ ընկածին այլևս չեն խփում, երկրորդն էլ ամեն ինչ կլիներ ուրախ եւ զվարթ։ Վերբալ անալիզը հոյական բան է, հոյակա, ոնց եմ սիրում, ես ճատ ունենամ, ավելի կխորանամ ես ամեն ինչի մեջ, ես ամեն ինչ խոսում եմ մի բանի մասին, ասելիք չկա, եվ որ ասելիքը կա, ինքը գնում է, սենց ջրի նման հոսում, ջրի նման, եվ որ մարդը ասելիք ունի, ու իր ասելիքի մեջ ինքը կեղծ չի, ոչ մի վայրի վերում չկա, սենց հոսում է, այդ սուտ խոսացողներին տես կարող եք հասկանալ, զգալ էլի, որ ոչի հոսում, ոչ միայն չի հոսում, սկսվա թեմայից թեմա թռնել, այս տխմարի մոտ նույնիսկ դա չկա, այսինքն ընդհանրապես ասելիք չկա, ոչ թե ինչ-որ բան ազում հորինի, այնքան տգետա ուղղակի նույնիսկ չի էլ կարողանում հորինի, այս ամեն ինչը խոսում է մի բանի մասին, ասելիք չկա, բայց ինձ ուրիշ բան է տակեքը, ախպերի ասելիք չկա, խեքեք է, ինչի եք մտել եթեր, այս Նիկոլ Մեդյան այս կարգի ծաղդացումներին է հանել, որ ինչ-որ բան ասեն, բայց ասելիք չկա, տեսեք ես որ ասում եսի դավաճան է, եսի հիմար է, եսի դավաճան է, եսի հանցագործ է, եւ այլ եւ այլ, տակը բերում եմ հիմքեր ու ոնց որ այդ ընթացքում չեմ էլ կմկմում, թեմա այս թեմա արագացնում եմ, որովհետեւ ես գիտեմ ինչ պետք է ասեմ ու ասելիք կա այնտեղ, ես որ մի բանի մասին ասելիք չունեմ, այդ թեմայի չեմ էլ անդադառնում, կամ ասեմ չեմ հասցրել ուսումնասիրեմ, վերցնեմ կմկմամ ու ի՞նչ, հիմա այս Նիկոլ Մեդյան գիտի ինչու մի բան պետք է անի, Բագրատի շարժումը վարկաբեկելու համար, նույնս եմ ասում ես այդ շարժման ֆանը չեմ, ֆանատը չեմ, ընդհանրապես չեմ անդադարնում, շատ հազվադեպ, այսօր եզակի օրերից մեկն է, ուղղակի որացեցին վերջի փուլն է, դրան բան անդադարձա, բայց հիմա որ նայում եմ սրանք ինչ են խառնվել իրար, մտածում եմ դուք այդքան խարխուլ եք իրականում, դու ես գիտեմ որ դուք 5-ից 6% քաշ ունեք քաղաքական, 5-ից 6% այսինքն մաքսիմում, որն էլ որ մի հատ բո անենք, էդ էլ տակը չի մնա, լուրջ, մի հատ թապո բոտը խպեմ գետին, էդ էլ չի մնա տակը, որտեղ ձեզանից ոչ մեկ ոչ տղա է, ոչ կյանքում իր համար սեփական հարց է լուծել, ոչ ձեզ ճանաչող կա, ձեզ սենց բանից սենյակից հանեն շպրտեն դուրս, կանգնացնեն մայթի վրա, ավտոբուսը ձեր կողքով անցնի, չի կանգնի, տաքսուն էլ կանգնացնեք, ձեզ չեն կանգնացնի, ձեր համար չի կանգնի տաքսին, այսինքն դուք այդքան զրո եք, ոչ թե զրո, մինուս եք, հա, այդ ես գիտեմ, բայց որ դուք այս շարժումից կարող եք անհանգստանալ, դիտի դա իմ համար մի քիչ անհասկանալի է, բայց փաստ է նա, որ անհանգստացած եք ու այս կարգի ծաղրացուին բերել եք, ասում եք մի բան ասաս, այն ինչ ասի, այս տգետ է, նա ասելիք չկա, ինձ սա ուրախացնում է, այս իշխանությունը մնում է ոչ թե ձեր շնորհիվ, որ դուք այդքան թափով եք, չէ, ուղղակի այն որ ես Հայաստանում իշխանությունն է փոխում, Ռուսաստանը, հələ որոշել եմ մի քիչ էլ պահիկ, ես միջև վերջնական այն ինչ որ խոսք ես տվեք կանես, դրա մալակ ես պահում, ոչ թե դու այդքան ուժեղ ես դրա մալ ես մնում, ես տարբեր գույնի բերետավորներն էլ քեզ չեն ծառայում, օրվա լապին ուղղակի, հա, այդ էլ վաղը միսը վերջանալու է, գնա, հետո մենք խոսանք, հիմա մյուս կատարյալ երևույթի մասին եմ խոսում, պատկերացնեք, ասում եմ, եթե բնակիչները պահանջեն նոր դպրոց կկառուցվի, եթե բնակիչները պահանջեն, բերել սահմանը դպրոցի տակով այսպես տարել են, եւ ասում եմ, պետք է ուրախ լինեք, որ
են կողմն, հա։ Հիմա այս նոր սարկաս դպրոցը ընդ որում կարող է իրանք չգիտեն եկածովանից ինչ պիտի անեն, իրանք գիտեին։ Բայց դեցին միլիոններով փոս ասեցին այդ ամինչի վրա։ Հիմա էլ ասում կարանք նոր դպրոց կառուցենք։ Արա դուք սկի նոր ճանապարհ չեք կանում ասֆալտեք։ Նոր, ոչ թե նոր, ասֆալտի վրա կարկատան ասֆալտ դուք չեք կարող անում անեք։ Ձեր արած ասֆալտը այսպես մատով պոկվում են, այն բանը ես ոչ պատմեմ Երևանում, դուք եք տեսում ասֆալտը ինչ վիճակի է։ Եվ ոչ միայն ասֆալտը, ամբողջ պետությունը այդ ասֆալտի որակի է։ Այն որ մեր բերաններն են, այսպես անդադ մտցնում, ես մի բան եկ ասում, բասում եմ բա ասֆալտը, բա ասֆալտը, բա ասֆալտը։ Այսօր ուզում եմ բացեմ այդ օրվա այդ կոմենտանողներին, տանեմ միմիկը դոր պոկեմ այդ զերով, զերո պոկեմ այդ ասֆալտից, դնեմ դեմներն, ասեմ դե կերեք արա։ Դե կերեք ձեր գովացած ասֆալտը, որ ամբողջ երկրի ամբողջ կառավարման համակարգի իմաստը, հմտությունը, կարևորությունը բերեցիք, ինչ ասեցիք ասֆալտի որակի։ Ձեր ասֆալտի որակն էլ էսա։ Հիմա սրանցը այդ թուրկացին դուք մի ամբողջ գյուղ եք վերացրել իր ամբողջ համակարգով, իմանալով հանդերձ, որ պետական սահմանը չի կարելի գյուղի միջով անցնի, չկա այդպես պրակտիկա ընդամենը։ Բայց դուք այդ ամեն ինչ արեցիք հայ մարդու կյանքը թույնավորելու համար, այսօր ասում պետք է նոր դպրոց կառուցենք։ Հայ մարդու կյանքը թույնավորելուց հետո որտեմ տարածք ճում մարդ չի ապրելու, ի՞նչ է նշանակում դպրոց կառուցել։ Մի բանի մասնել եմ ուզում ասեմ, վերջնական որպես ամփոփիչ մաս։ Ամենասիրած մարդկանցից մեկն է դերասաններից, որը որ ոչ մի լավ դերասան, ինքը ոքի մտածող մարդ է ու շատ ազնիվ։ Ինչ ասում։ Ասում մոդայից երբեք դուրս չի գա լավ տեսքը, հա, ու խոժմնի, խնամված տեսքը, ճիշտ խոսքը, գեղեցիկ խոսքը, դասիրակությունը, բարությունը եւ ազնվությունը։ Ասա մոդայից երբեք դուրս չի գա։ Հա, ինքը միշտ կլինի պահանջված եւ ժամանակակից, այսինքն այս արժեքներն ամենակարևորն են։ Հիմա ես ուզում եմ հատ այս ամեն ինչի վրա վանցնել, նայեք այս կառավարությանը, այս սրանց նայեք, տեսեք որի մեջ են մտնում սրանց մեջ։ Ազնվություն, դասիրակվածություն, խոսք, խնամված տեսք, այս ամեն ինչ համակարգի մեջ պետի լինի, ոչ թե առանձին։ Ասիկա եթե մեկը գնացել, ասիկա եթե մեկը մազեր է գնացել, այդ օրը ներկել է կամ Վարշավայից է գնացել, դա դեռ չի նշանակում, որ այս ամեն ինչը կա։ Եվ ամենակարևորը վերջի երկու հատկանիշը՝ ազնվությունը եւ բարությունը։ Առանց այս համակարգի, առանց այս բոլորի, առանձին վերցրած ոչ մեկ էֆեկտիվ չի։ Առանձին վերցրած, դե հա, մարդը կատարյալ չի, կարող է մի քիչ սայնց ունենա, մի քիչ կարանանից ունենա, հա, բայց երբ որ քո երկրի կառավարիչները այս ամեն ինչը մեկում չունեն ու քեզ կառավարում են, սանից ավել արդյունք չէ կարող լինել։ Էլ չեմ ասում, որ ես բոլորը միասին պակասում եմ, բոլորը միասին, ասենք այդ ընդ մի կապիկ, ասենք լուլուի նման, եթե գնացել մազերը ներկել ա ու եկել նսել անդեղ, այդ էլ իմ ժամանակի ընկերներից էր։ Ինքը բոլորը նեղվում են իր ճշմարտությունից, լսեք, ճշմարտությունից դուք կարող եք նեղվել, հասկանում եք, բայց այդ ճշմարտությունը դուք եք ստեղծել, դուք եք արել ձեր ձեռքով։ Ես ընդամենը այն մարդն եմ, որ մնացածի նման գլուխն ավազի մեջ չի մտել, չի մցրել, պարզ ասում ասես, որովհետև պատասխանատվություն եմ զգում ու ընդհանրապես թաքցնելու կարիք չեմ զգում, որտեղ իմ համար իմ երկերը ավելի կարևոր է, քան ձեր նկատմամբ լավամարդ լինելը։ Եվ ընդհանրապես ոչ մի առողջ մարդ չի կարա մտածի, որ ինքը պարտավոր է կամ պետք է ինչ-որ նյութի նկատմամբ լավամարդ լինի, ճշմարտությունից թանկ բան չկա։
Որտեվ եթե դու ստում ես եւ սկսում ես վաճառել, սակարկել ճշմարտությունը, վստահ եղ այդ ամեն ինչը քո նկատմամբ էլ լինելու։ Իսկ ես չեմ ուզում իմ նկատմամբ այդպես լինի։ Չեմ ուզում, ես չեմ հանդուրժում դա։ Եթե ձեր շրջապատում ես ամեն ինչ չկա, աշխատեք ստանալ։ Եթե դուք ուզում եք վաղը ռեկավալ ունենալ, մեկին ընտրել, հիշեք այս ամեն ինչը։ Հա։ Ճիշտ խոսք, կառուցված, դասիրակություն, բարություն, ազնվություն։ Իվերջո սրանք բան չեն, է, կոմպլիմենտար խոսքեր չեն, սա հաջողություն չի։ Սա նորից գամ են բանին ասնեմ։ Սա մեր ամբողջ տիեզերքը ղեկավարող, կառավարող, պարտադիր օրենքների շրջանակներում է։ Սա բնության կատարելության մասին է, ամեն ինչ բնության մասին է։ Բնության մեջ հենց ինչ գեղեցիկ է ամեն ինչ, ինչ սիրուն է, ինչ մշակված է։ Դուք նայել եք ցանկացած միկրոսկոպով, վերցեք ցանկացած մոլեկուլն այդ, տեսեք ինչ է կառուցվածքով ինչքան սիրուն է։ Դուք այդ քաոս չեք տեսնի։ Բնության մեջ քաոս չկա։ Ցանկացած բան վերցրեք, ուզում եք ջրի բյուրեղը նայեք, ուզում եք ատոմի կառուցվածքը նայեք, մի հատ նայում եք նկարները, միացեք նայեք, կտեսնեք ամեն ինչ ինչքան գեղեցիկ է։ Բնության մեջ քաոս չկա, այդ քաոսը մտցում է մարդը իր գործողություններով, որտեղ ինքը մտածում է, որ կարող է իր կարճաժամկետ շայի համար ինքը կարողանա մեծ օրենքներ փոխի։ Այդ գեղեցկությունից դուրս ամեն ինչ մեռնող է, հիշեք։ Այս բնության օրենքներից դուրս ամեն ինչ ժամանակավոր է, կործանալու է հենց ստեղծողի համար եւ մեռնող է։ Որքան շուտ մարդիկ սա հասկանան եւ հստակ, ինքան ավելի ճիշտ, երկար եւ կազմակերպած կյանք կապրի մարդը։ Դրանից ավել բան չեմ կարող ասեմ։ Այս խոսքերը ոչ կա, սա բնության կատարելության ընդամենը ուրիշ մեկնաբանություն է, ուրիշ բարերով։ Բայց սա նույնիսկ ասում արաշչական գեղեցկության, պարտադիր գեղեցկության մասին է, առանց որի կյանք չկա, դրանից դուրս էլ կյանք չկա։ Այն ինչ որ կա ժամանակավոր է, կարճաժամկետ եւ ամենակարևորը կործանալու հենց ինքը ստեղծողի համար։ Այսօր ամառ այսքանը, տեսնենք ինչպես է ավարտվում Բագրատ Սրբազանի այս վերջնական փուլը։ Լավ մնացեք։